Մենք ուղիղ եթերում ենք, ինչպես եւ ստացել է իմ հյուրն է քաղաքական գործիչ Նարեկ Սամսոնյանը, բարև ձեզ պարոն Սամսոնյան։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք live զրույցին, ինչ որ մեկ-երկու թեմայի շուրջ մտածում որ պիտի խոսենք, բայց ես ինչպես միշտ ասում եմ, այս քաղաքապատակները մեզ ժամանակ չեն տալիս, ամեն վարքյան թեմաներ են նետում հրապարակ, հայտնի է, որ երկու շաբաթ առաջ հայտնի դարձավ ազգային ժողովի ղեկավարը պատվիրել է նոր մեքենա BMW Mach-Nishi, որ մոտավորապես արժեր $200,000, մեծ աղմուկ բարձրացավ, հիմա ես կներկայացնեմ, թե ես խնդրում եմ աշխատակիցներին մոտ կանգնել, որտեղ մի փոքր ավելի մոտ պիտի ցույց տան, հա, ես հիմա ցույց եմ տալուս, հա, եւ մեծ աղմուկ բարձրացավ, բայց գիտեք ինչն է, պարոն Սամսոնյան, որ դրանից առաջ էլ հայտնի էր դարձել, որ Նիկոլն է մոտավորապես 1 միլիոնի մոտ, հա, ավտոմեքենա էր ձեռք բերել, դոլարի, եկեք դոլարի 1 միլիոն դոլարի մասին է խոսքը, այն պարագայում, երբ որ որոշում կայացվեց այստեղ քաղաքապատակների կողմից, որ մինչև տարեվերջ պետք է 3-4 ամիս դադարեցնեն ընդհանրապես պետպատվերով բուժումները եւ նաեւ զինվորների, քաշակառուների եւ այսինքն բյուջեն գումար չկա, բայց պարզվեց, որ այսպիսի գումարներ կա եւ այս ամբողջ գումարները հատկացվում իրենց մեքենային, բայց այսպիսի մի պարզաբանում տվեցին Նիկոլի մամուլի գրասենյակից, որ դա անվտանգության հարց է։ 1 միլիոն տարից այդ անվտանգության հարց է, իրանք չեն ասում, թե այդ մեքենան ինչ է, կարելի է կարծել, անհնար է իմանալ, թե ինչ արժի, մեծ հարցակում եղավ Արեն Սիմոնյանի նկատմամբ, բայց եկեք չմոռանանք, թե ինչքան է արժենում ընդհանրապես այս ընտանիքը մեր պետության վրա, այս պարագայում Նիկոլի ընտանիքը իրենց ծախսերով, թանկարժեք մեքենաներով, այս պարագայում ոչ միայն իրեն, այլ տիկնոջ, աղջիկներին, այլ չեմ ասում 2000 օրկանոց տիկնազորը, որ հաշվարկել էին մեկ օրվա շարժեն բան օրերին, որ ինքը մի քանի տեղ է պատտվում, մոտավորապես $30,000 է շարժը։ Մեկ օր, որ այստեղ կապատակը շարժվում է, այդ ամբողջ ոստիկան այստեղ, այնտեղից այնտեղ, բենզին, չգիտեմ ինչ, այդպիսի գումարների մասին է խոսքը։ Ես հիմա մեկ Արեն Սիմոնյանի մասին խոսելու եք, այսօր մի այլանդակ հերթական հայտարարությունն է արել պարոն Սամսոնյանը պիտի խնդրեմ մեկնաբանի, բայց որոշ խնդիրներն է, որ սա ինքը Ալենը ոնց որ բանն է, էլի խտացումը լինի այդ ամեն ինչի, որովհետև ես չեմ կարծում, որ կա մի քայլական կամ ստաս Նիկոլից, որ այլ կերպ է մտածում, թեպետ սխալ եմ ասում, բոլորը մտածում են այնպես, արտահայտվում են այնպես, դրսևորում են իրենց այնպես, ինչպես մի մարդ Նիկոլ, այս պարագայում այսպես բան կապի մեջ է։ Եկեք սկսենք սկզբից։ Բանեք ցույց տալիս, այո, ես ցուցադրեմ այդ որն է, ազգային ժողովում Ալենը պատասխանել է բոլոր նրանց, ովքեր ասում են պատասխանատու, թե ինչ ես այսքան գումար հատկացրել ավտոմեքենայի, թե ողջունեմ եւ մի որոշակի հարցերի հետ կապված մի քիչ լուսաբանեմ Տիկին Խամոյան տեղից մի խոսացեք։ Հարգելի գործընկերներ, ես կարծում եմ սուտ ասած չեմ լինի, որ ասեմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հոգնել է այս կենցաղային եւ ոչ քաղաքական ելույթներից։ Ես կարծում եմ հոգնել են այն բանից, որ մենք այստեղ իրար կարելի ասել տարբեր ձևերով բսկտում ենք եւ գործ եւ օրենսդրական նախաձեռնություններ են ուզում տենալ։ Ես չեմ անդրադառնա մեր գործընկերների հայտարարություններին, որովհետեւ դրանք կրում են հիմնականում դեմագոգիկ բնույթ եւ բոլորը ամեն ինչ շատ լավ գիտեն, առայժմ չեմ անդրադառնա եւ կարծում եմ Տիկին Արեգնաս Մանուկյանի ելույթի հետ կապված կարելի ասել ընդամենը 2-3 բան, առաջինը ես բոլոր բարձրացած հարցերին վաղուց պատասխանել եմ, երկրորդը Տիկին Մանուկյանը դատարանում ստիպված կլինի իր ասացները ապացուցի, հակառակ պարագայում կվճարի գումար եւ այստեղից կհերքի իր ասացները իմ անձի վերաբերյալ, որտեղ դրանք կատարյալ սուտ են եւ դրանով կարծում եմ կսահմանափակվենք դեռ ես կրկին կոչ եմ անում մնալ կառուցողական դաշտում հակառակ պարագայում հերթով անուն առ անուն նախադասություն առ նախադասություն կասեմ այն ամեն ինչը ինչը թերևս բոլորը գիտեն մեր գլխավոր հերոսների մեր ընդդիմադիր գործընկերների մեր քաղաքական գործիչների նախկին նախագահի պաշտոնը զբաղեցնողների եւ իրենց շրջապատի մասին։ Մի ստիպեք մտնել այդ դաշտ, այդ դաշտում դուք
մշտապես մոտակա 50 տարին պարտված եք լինելու։ Ահա, այս ժուլիկը ասում են դու ինչ ես հատկացել $200,000, ինքը տեսեք ինչ պատասխանա տալիս։ Խնդրեմ, եւ հաջորդը, հա, միանգամից ցույց տամ պարոն Սամսոնյան, մի րոպե։ Որն է, գերիներն է։ գերիների Այդ հետո մինչև այդ խոսենք, էլի, որտեղ Շատ լավ։ դենց ուրեմն նախ ամենասկզբից եկեք սկսենք։ Ալեն Սիմոնյանը որպես քաղաքական գործիչ տապալված եւ կիսագրագետ քաղաքական գործիչ է։ Նա այդպես էլ չկարողացավ դառնալ քաղաքական գործիչ։ Իր բոլոր հայտարարություններում, իր բոլոր ասելիքներում այս տղան այն վատ չկայացած նարցիսիզմով տառապող մարդ է, որը որ քաղաքական բովանդակություն չի կարողանում ստեղծել եւ չի կարողանալու ստեղծել։ Եվ իրենց թիմի ողջ անձնակազմն այդպեսին է։ Իդեպ, եթե հավեմատենք Արարատ Միրզոյանի հետ, Ալենից դեռ դատի չի տվել, Արարատը 2 թե 3 դրվագով ինձ դատի է տվել, այնպես կանխականություն չկա ավելի շուտ դրական։ Արարատ Միրզոյանը 10 անգամ ավելի լուրջ քաղաքական գործիչ էր։ Ճիշտ է, դավաճան, հանցագործ, ծեծ կերած իր արածների համար, բայց այնուամենայնիվ Ալենի ու Արարատի մեջ տարբերությունը շատ մեծ է։ Ալենը չկայացած դեռահասության տարիքում գտնվող ինչ-որ գործիչ է։ Իր բոլոր ասածներով, ինչ վերաբերում է այդ գնումներին, որ ոչ միայն գնումներին, իր հարցազրույցում ինքը խոսում է իր եղբոր ասֆալտի մեծ գործեր, մեծ տենդերներ շահելուց։ Դա հարցումը տեղ ինչ կոռուպցիա կա, բայց ոչ մի բանով չզբաղվի։ Չէ, կոռուպցիան այն է, որ դու ԱԺ նախագահ նոր աղբեր է դրանով զբաղվում, տղա ջան։ Երբ որ դու ԱԺ նախագահ չէիր, աղբեր է դրանով զբաղվում էր, թե չէր զբաղվում։ Այդ ոնց եղավ, որ հենց դու դառար ԱԺ նախագահ, իսկն հովանավորչությունը կոռուպցիան է, որ ասում են պոզով պոչով չի, ու դա հստակ միջազգային մեկնաբանություն ունի, հստակ սահմանում ունի կոռուպցիան։ Ու եթե որևէ այլ երկրում, նորմալ երկրում, ոչ թե մեր նման չպետությունում, հա, որևէ մեծ լուրջ պաշտոնյայի եղբայր, որդի, հայր, մայր, որևէ բարեկամ ազգական, որը որ մինչ այդ չի զբաղվել որևէ գործով, իր եղբոր բարեկամի պաշտոն ստանալուց հետո զբաղվել ուտես մեծ տենդերներ շահեր։ Առաջինը ականջից բռնելու էին այդ պաշտոնյայի, ուղարկելու էին համապատասխան կալանավայր ու ասելու էին սպասի դատի, տղա ջան։ Էսի չի կատարվում, ինչ իրավունք ունես սա անել։ Մյուսը այդ բանի գործը, հա, մեքենայի գործը։ Ինչա նշանակում այդ մեքենան սենց, գիտեք ինչ, ես համաձայն կլինեի Ալենի բոլոր ասածների հետ, եթե իրանք նախկինում որևէ մեքենա գնելու համար, որևէ պետական պաշտոնյայի համար, պետական գնում անելու համար, մի մեծ վայնասուն ու մի ոռնոց դրած չլինեի։ Երբ որ դուք այդ ոռնոցը դրել եք, երբ որ դուք 150 դրամի համար հելել եք տարբեր օլիգարխներից փող եք վերցրել 50 դրամի չէ, 150 դրամի համար ու ավտոներով կոնցերտ եք տալիս փողոցներով Երևանի, գլխավորներից մեկը հենց նույն Ալեն Սիմոնյանն էր։ Ու դուք ձերները պետք է կտրեք ցանկացած այն դեպքում, երբ որ ձեզ քննադատում են որևէ գնում անելու համար։ Դուք դրա բարոյական իրավունքը չունեք։ Այս տղան սա չի հասկանում։ Իրեն հուշել են, որ կարած լուրջ չորտնես դեմք ընդունես խոսաս, ու դրա արդյունքում ինքը ստացել է իբր իր մեջ վստահություն ունի, ինքնից լուրջ տղա է։ Այս մարդը ու այս մարդիկ ընդհանրապես, որպես այդպեսին քաղաքական բովանդակություն չարտադրող, դավաճանական օրակարգը սպասարկող մարդիկ են։ Բան ես ասում այն։ Չէ, խնդրեմ։ Okay։ Շարունակեմ։ Խնդրեմ, ներողություն։ Այնպես որ այս մարդկանցից չի կարելի սպասել շատ բան ու չի կարելի որևէ ձևով լուրջ վերաբերվել նրանց ասածներին։ Ավելին ասեմ, այսօր արդեն այնպեսին է իրավիճակը, որ ընտրություններից ընդամենը 6 ամիս անց իրանք նորից նույն վիճակի մեջ են կանգնած։ Այսինքն նորից Հայաստանում ստեղծվում է մի իրավիճակ, երբ որ այս անգամ այո, դատական համակարգը ջահանգիրյանացված է, ոստիկանական համակարգը ամորձատված է, ԱԱՑ-ը գոյություն չունի, ԱԱՑ-ին նախարարն ասում է, այս Պեգասուսով լսում են, ԱԱՑ-ն ասում է, տես բան չկա։ Հա, այսինքն մենք այդ փուլում ենք գտնվում, այդքանով հանդերձ որ ԱԱՑ-ն ու մնացած կառույցներն իր տակ պառկած են, բայց այդքանով հանդերձ այս մարդը նորից իշխանությունը փողոցում գցելու իրավիճակին է հայտնվել։ Հայաստանում այսօր նորից ստեղծվում է իրավիճակ, որտեղ մարդիկ զգում են, որ Հայաստանում իշխանություն չկա։ Եվ դա չեն զգում մեր գործունեության արդյունքում, ինչպես էին ասում են, մեդիա տերոր են անում։ Մեդիա տերոր չկա, չգիտեմ, ինչ-որ համակարգված ճակատներ չկան փողոցում, բայց իրանք այս խաղաղ պայմաններով իշխանությունը նորից կորցնում է։ Այդ նույնը այդ երիտասարդի, որը որ տենց է չկարացավ կայանա քաղաքական գործիչ դառնա Ալեն Սիմոնյանի,
այս վերջի հայտարարությունը գերիների մասին, որն ուզում եք ցույց տայիք, որ իմ Այո, կարծիքով բոլորը տեսել են ու բայց դուք հասկանում եք թե բովանդակության մասով, թե ձևի մասով ինչա կատարվել իրականում։ Ցուցադրեմ։ Դուք կարող Ես հիմա կցուցադրեմ, ուշադիր եղեք, երեխեք։ İsrail'e yakın terörist kapıştığı ince teröristi Çiğdem'den sonra yine takımla ilgili işte ne septiyeleri oluyor. Ծնողներն էլ ասում։ լավ անում, ճիշտ է անում, ինչ ասում է, ճիշտ է անում, լավ անում, տեղն է թե գերիների ծնողներին։ Ինչ եք ուզում։ Խնդրեմ։ Նախ եկեք ֆիքսենք, որ ինչ ասում է Ալեն Սիմոնյանը, կապ չունի ինչ է ասում, բայց այդ ինչ է ասում կքննարկենք, նորից իր անգրագիտությունը, կիսագրագետ տղա է իրականում, հա։ Ինչ ասում է Ալեն Սիմոնյանը, ճիշտ է ասում, լավ է անում այս գերիների ծնողներին։ Ես միջև ես ոչ գերիների, ոչ զոհվածների ծնողների մասին որևէ կարծիք չեմ ասել։ Բայց այս մարդկանց հիմա այս ամեն ինչը այն ինչ որ տեղի է ունենում, այս մարդիկ վերջ պետք է հասկանան, իրենք գործ ունեն հառամ, սուտասան, դավաճան իշխանության հետ։ Իրանց որդիներին սպանել են այս իշխանությունները, թուրքերը չեն սպանել։ Սպանել են այս իշխանությունները, որտեղ ուղարկել են 100%-անոց մահվան։ Իրանց երեխեքին գերի ընկնելու մեղավորն են այս իշխանությունները, ու այս իշխանությունները իրանց օգտագործել են ու դեն շպրտեն։ Ոնց որ գերիների մասով օգտագործեցին, պետք էր որ այս քաղաքական իրավիճակում գերիներին ծնողներին, գերիներին հերոսացրեցին, ասին գերիները հերոս են, որ անկարծ այդ ծնողները ընտրությունների ժամանակ չգնան ու ընտրել կամ դուրս չգան փողոց։ Հիմա տեսնում եք ինչ է ասում, սրիկայություն է Ալեն Սիմոնյանը։ Սա սրիկայություն չի, սա ես չգիտեմ ինչ է։ Հասկանում եք ինչ է ասում։ Ինքը թքում է գերիների ծնողների երեսին։ Ասում է ովքեր են գերիները, բառացի ասում է, գիտեք ովքեր են ասում այդ գերիները, ամբողջացնում է։ Նրանք, որոնք զենքը թողել ու հանձնվել են։ Բան չասեցի, բախի եք հերոսացնում այդ գերիներին, որ օգտագործեիք ծնողներին, օգտագործեցիք պրծակ հիմա դեն եք շպրտում։ Լավ եք անում։ Տեղն է այդ գերիների ծնողներին ու այդ գերիներին։ Ընդհանրապես այն երրաբլուրի այդ երրապատկումը մենք պետք է ունենանք 5000-ից 10-20000 վրիժառուներ այս երկրում։ Մենք չունեցանք, որտեղ այդ մարդիկ համակերպվեցին, որտեղ այդ մարդիկ իրանց վիշտը գերադասեցին իրանց որդու, իրանց որդիների, իրանց հայրերի, իրանց եղբայրների վրեժից։ Մենք այսօր այդ օրին ենք դրա պատճառով նայել, որտեղ ազգը չի կարա լինի այսպեսին։ Որտեղ զոհվածներին են ասել, նույն դեպքում։ Իսկ ինչ ասում ես անգրագետ, իրականում Ալեն Սիմոնյանը գերագիտության սուպեր դաունգրեյդ է ցույց տալիս։ Աշխարհում չկա ես օրինակ չունեմ որպես այդպեսին։ Այս տղան նորից եմ ասում, մնաց նույն մաֆիա վարող Ալեն Սիմոնյանը։ Ինքը չկարացավ դառնա քաղաքական գործ։ Ասում է Իսրայելը գիտեք ինչ է անում։ Նայեք անգրագիտություն, այդ խայտարակ անգրագիտություն է սա։ Օրինակ ես դա սովորել եմ երկրորդ, երրորդ կուրսում, երբ որ կոնֆլիկտաբանություն եմ անցել, երբ որ անցել եմ ահաբեկիչների հետ բանակցությունների, ամերիկյան, իսրայելական եւ աշխարհի տարբեր այլ փորձեր։ Ասում է Իսրայելը սամալյոտը խփում է, գերիներին էլ ասում է, «Արա տղա ջան, դու իսկականից հիմար ես»։ Իսրայելը ունի գերի ընկնելու դեպքում իր գերիների համար հստակ ուստանովկա, այսպես ասած։ Որն է այդ ուստանովկան։ Ինչ ուզում ենք ասեք։ Ինչ ուզում են, մենք ձեզ ազատելու ենք։ Լավ, նյութելի այնքան անգրագետը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, որ Էնտեբե օպերացիայի մասին չգիտի։ Երբ որ Իդի Ամինի քթի տակից նույն Բենյամին Նեթանյահուի եղբոր գլխավորությամբ Իսրայելը արեց մի հատ աննորմալ օպերացիա, որի մասին անգամ ֆիլմեր կան նկարած։ Անգրագետ այդքան գերուն գնացին, ազատեցին, իջան բանի օթանավակայան Իդի Ամինի քթի տակից տարան այդքան բանին ազատագրեցին։ Ինչ ես խոսում դու այ տգետ։
Ինչ է նշանակում Իսրայելը սենց անում։ Դու հիմար չեք, ու այս հիմարությունը բոլոր այս ողջ այս պետական համակարգումը, սրանք ոչ միայն ինստիտուցիոնալ հիշողություն չունեն, սրանք ակադեմիական կրթություն չունեն։ Սրանք այնքան անգրագետ են, ասում են Իսրայելը, այդ աղաջան, տես բան չկա։ Տերորիստների հետ չեն բանակցում միայն ամերիկացիները։ Էդ էլ ոչ թե իրանց գերիների գնով չեն բանակցում։ Տերորիստներին ոչ, այո, Ռուսաստանը ինչ որ առումով ավելի շատ անգամ չի հաշվի առնում գերիներին։ Մենք ունենք օրինակ Բեսլանի օրինակը, մենք ունենք օրինակ Նորդոստի օրինակը, որտեղ ռուսական ՖՍԲ-ն մտավ առանց հաշվի առնելու, որտեղ այդքան գերի կա, գերիների մեծ մասը մեռավ իրար տված սխալ գազից։ Բայց դու Իսրայելի օրինակով բերում ես այդ տագետ, դու չես ամաչում։ Ու դու մեր ազգային ժողովի նախագահն ես, արա։ Մեր ազգային ժողովի նախագահն ես աստիճանի տագետ դեբիլ է։ Դու կարծում ես մյուսները ավելի կամ պակաս են։ Չխնդիրը որն է համակարգային տգիտությունը, հասկանում եք, նույնիսկ եմ ասում, իմ ուսանողները, որոնք 15 թվից ես բազմաթիվ նմանատիպ այս դասընթացներով, այս դասընթացներով ուսանողներ ունես։ Հիմա որ լսում են որ իրենց ազգային ժողովի նախագահը, սա գետինն են մտնում ամոթից։ Որտեղ դա առաջի երկրորդ կուրսի ուսանողը իմանալու բան է։ Այսինքն մարդ այնքան անգրագետ լինի, այնքան կիսագրագետ լինի, լավ անգրագետ չասենք։ Լավ, այս աստիճանի ու մենք այս բանով գնում ենք sense բան, հա, ուրեմն դուք այնքան չկաք, որ ձեզ նկարում զապիս են անում, գցում են Facebook, ով եք դուք ընդհանրապես։ Այս իշխանություն ունեք, ամեն ինչ ունեք, էլ ինչ էր ձեզ պետք։ Պետք էր լռեին մարդիկ, լռեցին։ Էլ ինչա ձեզ պետք, որ իշխանությունը ոտներից չգցեք։ Էս ինչ են, էս ինչա կատարում։ Թիմ ընտրություններով իրանց ստացած ապտակը։ Գերիներին, լավ, իրոք կարելի է այսքան անգրագետ լինել ու իրոք կարելի է այսքան մարտնչող տգիտությամբ շարունակել գնալ առաջ։ Ես Ալեն Սիմոնյանին խորհուրդ եմ տալիս, նստի ու սկսի կարդալ միջազգային, չնայած ինքը երկար մի որոշ ժամանակ հետո շատ ժամանակ է ունենալու։ Կարծում եք սա տգիտության հետևանք է։ Դե հա, դա տգիտություն չի, բա մարդ ասում է, Անժելա ջան, մի վարքան, ծրագրի կատարման պայմաններից մեկն է, որ պիտի կատարողը լինի տգիտ։ Այո, հիմա այս մարդը Հիմա եկեք նույնց եմ ասում, որ սա ծրագրի կարևոր բաղկացուցիչ մասն է։ Գերիները հերոս էին, պետք էր հերոսացնել, դուք ճիշտ ախր գերիների ծնողներն են մեղավոր։ Դուք ճիշտ նկատեցիք, պետք էր ծնողներին այսպես ասած կանգնեցնել, Փշիփշի անել, հանդարտացնել, հերոսել, վերջացավ ժամանակը։ Հիմա արդեն գերիները, պետք է նրանց ասում են գերիները իմ համար այդ Ինքը ի՞նչ է հուշում ատշնամուն, ինքը իմ ադրբեջանցուն ի՞նչ է հուշում։ Ադրբեջանցուն հուշում ասում չի սպայել այդ գերուն, չէ։ Ես գիտեմ մի բան։ Ինչ է բան։ հուշում կոնկրետ այս խոսքից հուշում։ Անժելա ջան, նայ։ Կրակի գնդակահար։ Ես գիտեմ մի բան։ Իսրայելի օրինակն է բերում։ Իսրայելը նման բան չի անում։ Բան է ասում, հուշելով որ էս պիտի անի։ Ախր այս իրավիճակի ամբողջ զավեշտը ինչու՞մ է կայանում, որ նախ Որ նոր դուք ճիշտ եք ասում, հետո էլա էլիա տալու, Գերիները տվել, որ այդ գերիների հետևից չի կարող Այ մարդ ինքը այստեղ մեկը ճիշտ է վրացել, պայմանավորվել են եւի գերիներից հրաժարվել, որտեղ միգուցե կենթանի գերի այլևս չկա, չի բացառում, ճիշտ է նկատել։ Ես չգիտեմ, միգուցե դա է, միգուցե դա է։ Գերի ազդել այդ գերիներին ինքը հասկանում է չի կարող վերադարձնել, դրա համար այդ գերիներից հրաժարվում է։ Ես այդ սա համարում եմ հնարավորինս ճշմարտանման կանխավարկածներ, բան չեմ ասում։ Բայց Անժելա ջան, հիմա նայ, Նիկոլ ինչի ասես, նայ, ով է մեղավոր դրանում։ Այն գերիները ու գերիների ծնողները, զոհվածների ծնողները, որոնք որ համակերպվել են այս վիճակի հետ։ Ես 6 ամիս, ես մի տարի 6 ամիս, ավելի շատ։ Ես ոչ զոհվածների ծնողների մասին, ոչ գերիների ծնողների մասին որևէ կարծիք չեմ ասել։ Բայց հիմա իրանք տեսնում են, չէ, որ արդեն հասել է այնտեղ, իրանք օգտագործել են, всё։ Ախր այդ զոհերի, ախր այդ զոհերը զոհվել են ոչ թե թուրքերի պատճառով, զոհվել են սրանց պատճառով։ Ալեն Սիմոնյանի սաղ մնալու գնով մեռել է 5000 մարդ։ Աշոտ Փաշինյանին փրկելու համար մեռել է հարյուրավոր մարդիկ են մեռել դրա համար։ Ախր հասկանում եք, չի եղել աշխարհում սա Ստոկհոլմյան սինդրոմ էլ չի։ Հասկանում եք, սեփական դահճի նկատմամբ այսքան հանդուրժողականություն սեփական դահճի նկատմամբ, սրանք ձեր դահիճներն են։ Հիմա էլ էս տգետ դուրս եկի ասում է Իսրայելը իր գերիներին, այ քեզ բան։ Այսինքն սրանք այս տգիտությամբ, այս խայտարակ տգիտությամբ երկիրը ոչ միայն կործանման են տանում, այլև հասցրել են դեռ սեփական որդուն սպանածին, սպանողի նկատմամբ հանդուրժողականությունը ձևավորում է։ Հասկանում եք, ու հիմա այս գերիների ծնողներ տեսակ Գերիներ տեսակ, այն որ հավաբուն էին նվիրում, չգիտեմ, թռչնաբուծական ֆաբրիկա էին նվիրում, մեկի տունն էին ռեմոնտ անում, այդ նույն այդ իրանց այդ ժողովրդով։ Եվ
Հիմա էլ դառնալու եք հակահերոս։ Ոչ միայն հակահերոս եք դառնալու, շուտով դառնալու եք ազգի թշնամի։ Նույն Օնիկ Գասպարյան, տեսավ կերավ Օնիկ Գասպարյան։ Տեսավ հիմա որ իր վրա է գնում ցախ պատերազմի մերկը։ Դե Տոնոյանը լավ, Տոնոյանը կոմերսանտ տղա էր, իրանց Նիկոլին քիչ է փոխել, կտա կհելնի։ Հիմա ինչ ա եղել, Տոնոյան Դավիթ Խինորա այդ գործերի մեջ եղել։ Տոնոյանը, հեչ Անտոնյանի մասին եկեք вообще չխոսանք, էլի նա բացի հետ էլ Դավիթ Սպարապետին անդրադառնալուց պետք է մի քիչ կոնեց սպարապետական բանի մեջ լինել նոր անդրադառնալ։ Այսինքն մենք հիմա այս վիճակում ենք ու դրա մեղավոր այո գերիներն են, գերիների ծնողներն են, զոհվածների ծնողներն են։ Գերիները այլևս դավաճաններ են։ Այս թեզը առաջին նետեց ու պետք է գերիներին վերացնել։ Նիկոլը որ պահից նետեց Սյունիքի դեպքերից հետո։ Այն բանից հետո, երբ որ պարզ դարձավ, որ իր վերանդեմի քիչ էս կողմի քիչ են կողմ մահացել են 56-ն ինչ էլ 30 նոր գերի, 30-ից ավել նոր գերի տվեց այս մարդը։ Երևի հասկացավ, որ այս գերիներին վերադարձել չունի, վախեցավ, սարսափեց, հրամայեց, որ մեզ այսպիսի ինֆորմացիա պատտվեց, չէ՞, Նարեկ, որ մենք ունենք 6 գերի։ Հետո ասեցին այն սպան ով որ գերի է վերցել հենց իրեն է հրամայված որ 5 հոգով տանես վերադարձնես եւ դրանով մենք ստացանք ուրեմն Նիկոլ Փաշինյանը հայտարարել է այո սպա որի եղբայրը ասաց իմ եղբայրը խոշտանգված չի եղել խնդրեմ հիմա նայեք այո այս ծնողների նման ասես Տարոն Սարգսյանի եղբայրը բայց Տարոն Սարգսյանը չգիտես ինչի ասում է ականի մահացել է Սյունիքի լեռների վրա բայց իրան Բաքվից են բերել Անժան ջան նայեք հիմա ինչա տեղի ունեցել ու ունենում Նիկոլ Փաշինյանը հանձնել է Հայաստանի Հանրապետության տարածքը այլևս Նիկոլ Փաշինյանը հիշեք այս ամեն ասածից հետո կարող եք ավելացնել նա դեռ ողջ է այս բառակապակցությունը կարող եք ավելացնել եւ նա դեռ ողջ է ստորագետ նա դեռ վարչապետ է այս երկու բառակապակցությունը չէ այս երկուսը շատ կարեւոր բան են կարա ողջ չլինի բայց վարչապետը չլինի չէ բայց այս մարդը համ սահ է դեռ համ էլ վարչապետ է Այս շատ հակասական բաներ են, երկու հակասական իրականություններ են։ Նիկոլ Փաշինյանը ասել է հրապարակային հայտարարել է, որ ինքը հրամանատար որ Սյունիքից զորքերը հետ քաշեն։ Հրապարակային մարդը հայտարարել է։ Հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ով որ հրաման կտա չկրակելու նա դավաճան է։ Այսինքն զորքերը հետ քաշելը հեչ, չկրակելը արդեն ով որ Նիկոլ Փաշինյանը հրահանգ է տվել, որպեսզի զորքերը չկրակեն։ Զինվորները Հայաստանի Հանրապետության, որոնք մնում են պալատկեքի մեջ, իրանց հրահանգ է տված չկրակել ադրբեջանցիների վրա։ Ադրբեջանցիները անարգել մտնում են, տեսել եք 5 հոգով 7 հոգի հայ զինվոր Երևանում են ու ձեռները սենց արա ստանում են Բաքու։ Հիմա Նիկոլ Փաշինյանը միջև էս ասում էր գերիները հերոս են, որովհետև պետք էր իրանց ընտրական բանի ժամանակ այդ գերիներին օգտագործեցին, ասեցին հերոս են գերիները, գերիներին հավաբներ նվեր տվեցին, գերիներին տներ ռեմոնտ արեցին, ինչ-որ արշավներ սկսեցին իրանց իշխանական բաներով։ Հիմա երբ որ արդեն իրանք վստահ են, որ իրանց իշխանությանը այլ այդ գերիների ծնողներ չեն կարող խանգարել, հիմա գերիները դավաճան են։ Իսկ իրականում, երբ որ իրանք գերիներին հերոսացնում էին, մենք ասում ենք ժողովուրդ մեծ սթափվեք։ Արա չի կարելի գերուն հերոսացնել, նվազագույնը նրա համար, որտեղ չի կարա Ռոբերտ Աբաջյանն էլ հերոսը լինի, գերին էլ հերոսը լինի։ Ռոբերտ Աբաջյանը, որը քաշեց նռնակի օղակը ու ասեց համապատասխան բառերը ու այդ պոստը չզիջելու համար զոհվեց, ու այն մարդը, որը սենց արած գնում է 4 հոգով իրանց 7 հոգուն ուղեկցում են, չի կարա հավասար հերոս լինի։ Ու հերոսը չի լինում մի քիչ շատ հերոս, մի քիչ քիչ հերոս, որ հղիություն է։ Չի լինում, որ մարդը մի քիչ հղի լինի, մարդը կամ հղի առնում կամ չի լինում։ Նույնը հերոսությունն է։ Հիմա մենք որ մենք ասում ենք մի սարքեք սենց, մի արեք էս, մեզ ասում էին բանը դավաճանները գերու ծնողներին էին մեր վրա բան անում ուղարկում, այնտեղ գալիս էին կհիշեք հանրահավաքների ժամանակ գալիս էին այդ ծնողները սենց բան եղած, հա մի նկարեք մեզ արա խի եկել, այ Քոչարյանի ստրուկներ, այ Սերժի ստրուկներ, այ Լափաման, այ կերակ։ Հիմա հասել է վաղ որ գերիները պիտի դառնան ամենավատ, այո, Ալենի ասած, իրանք գոյություն չունեն իրանց համար։ Էսա լինելու, ու միշտ է տենց լինելու։ Շուտով նաև են Եռաբլուրում պարկասներին, որոնց փող են տալիս ու հատուկ տարբեր խոսակցություններ կան, թե ծնողները ոնց են այդ փողերին վերաբերվում, դրանց նկատմամբ էլ է նույնը լինելու։ Հետո էլ ասել են դու քեզնից ինչ է ձենդ կտրի, դու ինչ ծնող, դու ինչ իրավունք ունես խոսալու, արա, հələ մի ծափ տվեք։ Այո, դա է լինելու, որովհետև սա է այս տրամաբանությունը, էսա հուշում։ Որտեւ այ Ալեն Սիմոնյանի նման կիսագրագետները, որոնք Իսրայելն ու Ամերիկան իրարից ոչ միայն չեն տարբերում, այլև սուտ բաներ են խոսում բանից։ Այսպես բաներ են անելու։ Իսկ ձեզ թվում է այս Ալեն Սիմոնյանին որ նկարել են, ձեզ թվում է այդ նույն զրույցների ժամանակ իրանց մնացած մարդիկ էս նույնը չեն ասում։
Ավելի վատ բաներ են Չէ, ասում։ բայց դրա հետ նույն բանն ասես Նիկոլը հրաապարակային, բա ինչ էր ասում Նիկոլը։ Ոչ էս թե բանը, Նիկոլը ավելի վատ կարող է ասի, բայց Նիկոլին չեն նկարում։ Իդեպ ես շատ խիստ կասկածներ ունեմ։ Իդեպ ես շատ խիստ կասկածներ ունեմ, որ բանը, պետք է ես ուսումնասիրվի ես, այդ ոնց է ինքը կանգնում ասում է Սյունիքը բանը հետ ես այդ հրամանը տվել եմ Սյունիքից հետ քաշվելու հետո ասում են նրանք ովքեր որ հետ են գալիս ասին բանը նրանք դավաճան են բա ի՞նչ է նույն տրամաբանության մեջ է Անժելա ջան հիմա նայ ես sense մի բան ասեմ ես չեմ բացառում որ այս Ալենին նկարել է Նիկոլը օրինակ նկարել է այո ես դրա մասին խոսում չէ իրականում շատ հետաքրքիր բան է էլի իրականում տեղի ունենում այս մարդուն պետք է փչացնել Իրանք սա փչացած են իրականում ես չոր Ալենին փչացնելու կարիք կա Նիկոլի գաղափարախոսությունն ասա ես պատահական չասեցի չկա այնտեղ ինչ որ մեկը միտք ասեց ինչ որ մեկը մի գաղափարախոսություն ինչ որ մեկը չկա այսպիսի մի բան այս ամեն ինչը Նիկոլը կրում է սա եւ սա տարածում է իրենց բոլորի վրա բայց հիմա քանի որ նաեւ պետք է փչացնել Ալենին այո դե վերեցին առաջ բայց միշտ հիմա պատկերացրած ինչեր ունեն իրանց բաների վրա մենք հիմա ասում ենք որ բան Ինչեր ունեն իրանց մնացած падգամավորների ու բաների վրա պատկերացնում եք ինչեր ունեն հիմա իրանք ասենք Ալենի վրա եթե էս ունեն ինչեր ունեն մնացածի վրա բայց սա հարցի մյուս կողմն է հարցը այն է որ մենք վերջնականորեն ու եւ նաեւ այդ գերիների ծնողները համոզվեցին որ այս փուլում իրանց բոլորին ժերտվա են տալու ու լավ են անելու անկեղծ եմ ասում թող ինձ ներեն բոլորը բայց լավ են անելու ինչքան տրորեն այնքան լավ որտեղ իրանք իրանց լրությամբ իրանց գլուխը դրել են իրանց նսրանց ոտերի տակ սրանք իրանց ինչ անեն քիչ է ու անելու են ամենավատը Անժելա ջան էս էլ հիշեք անելու են ամենավատը ու դեռ լավ եմ արել հրաման եմ տվել Սյունիքից հետ կան լավ եմ արել կապիտուլյացիոն փաստաթուղթ եմ ստորագրել ձեր համար եմ արել լավ եմ արել Եռաբլուրը կա լավ եմ արել ասենք ինչ է ինչ չի ասում չէ բայց իրականում չէ բայց կներեք իրականում լավ անում Այն օրը որ այն ծնողները գերիներից էլ մարդիկ կային, գերիների ծնողներից իրան ուղեկցում էին Եռաբլուր, այդ օրվանից այս ամեն ինչը գլխի վրա շրջվեց։ Ու հիմա բումերանգը գալիս է հետ։ Երբ որ դու քեզ սպանողի ձեռքը պաչում ես, այն մյուս ձեռքով սպանում է արդեն այն մյուսին։ Հետևաբար այն ինչ որ ունենք նորմալ է։ Դիմ ընտրությունների այդ թեման էլ կարճ անդրադառնանք, ես կգամ, բայց ես նաև պարոն Մինասյանի մասին խոսենք։ Ինչպես ես ամեն օր ասում եմ, մի շղթայի մեջ այս մարդը Սյունիքը հանձնելուց հեռացնում է բոլոր նրանք, ովքեր համարձակվել են ասել, որ հայրենիք չունենք Թուրքին տալու։ Դե ես դա եմ նորմալ համարում, հիմա մենք ունենք, չգիտեմ Ադրբեջանում ինչքան ռազմագերիներ, բայց Հայաստանում նվազագույնը 10-ից ավել ռազմագերի ունենք, եւ մեկը Աշոտ Մինասյանն է, որ ռազմագերի է։ Ռազմագերի մերոնք էլի ճիշտ է։ Այո, դե իհարկե Բաքվում, կեսը Բաքվում են նստած, կեսը Երևանում, Հայաստանում, բայց ամենայն դեպս հիմա Աշոտ Մինասյանը ռազմագերի է, Աշոտ Մինասյանը ռազմագերի է այն պատճառով, որովհետև Աշոտ Մինասյանը ոչ թե գերիներին հերոսացնող է, ոչ թե գերի հանձնվող է, այլ միջև վերջ կռվող է ու պատրաստ է միջև վերջ կռվել անկախ նրանից թե որ քաղաքական առաջնորդը ինչ որ բան կհապաղի։ Հետևաբար Աշոտ Մինասյանը այո ռազմագերի է, Աշոտ Մինասյանը իմ համար բավականին կարևոր մարդ է որպես անհատական շփումներով ես շատ հարգում եմ իմ համար ավակ լավ բանուն հա այսինքն իմ համար մեծ բան է որ ես կարող եմ ասել որ իմ ավակ ընկերն է Աշոտ Մինասյանը որին ես տեսել եմ ռազմի դաշտում որին ես տեսել եմ ինչ է կարողացել նա անել այս երկրի համար ու ինչքան է պատրաստ անել ես վստահ եմ կոմանդիրը ընդհանրապես 1% չի վհատվել ինքը ռազմագերի լինելուց իր երկրում վստահ եմ որ ավելի շատ մոտիվացված է իր բարերով ասած համապատասխան մարդուն իշխանությունից հեռացնելու հարցում բոլորը հասկացան երևի իր բարերով ասած ինչ նկատի ունեի միայն թե առողջությունն է հարցը ես հուսով եմ որ կոմանդիրի առողջությունը կհերիքի ու այս տականքները լավ հասկանալով որ առողջական խնդիրներ ունի այս մարդը ռազմագերու կարգավիճակով պահում են բանտում Ցավում եմ, բայց փաստ է, որ մենք չենք կարողանում դեռևս համապատասխան, այսպես ասած, ատպոր տանք այս ամեն ինչին։ Ինքը ցավոք սրտի, ես կարծում եմ տղաներով մեր իմունային համակարգը փորձեց հանրության, քաղաքական ուժերի, տեսավ ստացվում է։ Տեսավ ստացվում է, հիմա եւ դա հաջորդիվ անում է եւ եթե մենք էլի թույլ տանք, դա այսպես հաջորդիվ շարունակական է լինելու բնականաբար, այսինքն երկու կողմից խժռվում եւ ոնց ասեցիք
դու բանը ինչ գերի է Ռազմական ռազմական գերի է վերցնում, այո։ Ես վստահ եմ որ այս ամեն ինչ ունենալու է վերջնական հանգուցալուծում։ Ուղղակի վատ ձևով է ունենալու, բայց անպայման, բայց առաջերտին այս համար է վատ ձևով այս ամեն ինչը։ Դե իհարկե, Տեսեք, դիմադրությունների մասին խոսեցիք, բայց ես մինչ այդ մի այսպիսի հարց ունեմ։ Ինքը երկու շատ կարևոր բան ասել Նիկոլը։ Մեկը, որ ասեց ես լավ եմ ճանաչում մեր ժողովրդին։ Հիմա տես դու ծնողների մասին էիր խոսում գերիների հարազատների։ Գուցե տես մենք մինչ այս պահը զարմանում ենք, չէ՞։ Ես չեմ զարմանում այլևս։ Ինքը այո, ճիշտ է ասում, ինքը լավ է ճանաչում։ Ինքը ճանաչում է ժողովրդի շատ լավ։ Գիտեմ, ես ասեմ այդ օրինակ էլի, նարեկ ինչ առաջ քեզ պատմեցի, ասացի, որ իմացա, որ մահացել է մեկը, որ ինքը կամ իր կամքով գնացել է պատերազմ, այստեղ կամավոր գնացել է, հետո առաջնեկն է ծնվել, որդին է ծնվել, կարծեմ հունվար թե փետրվարին, եւ հայտնի է դարձել, որ այսպես մահացել է, դին բերել են եւ Չգիտեմ, բայց արժի պատմեմ, թե չէ որ այսպես Կարծում եմ չարժի, որտեղ ավելի վատ բաներ էլ կան, ավելի վատ օրինակներ էլ կան։ Հա, պատմում էի ու մտածեցի երևի չարժի։ Չէ, ես էլ եմ կարծում որ չարժի, որովհետև շատ դաժան պատմություն է եւ իրականում ավելի շատ վատ բաներ կան։ Այդ կամավոր գնացած տղային, ով է ինքը, ինչքան հայրենի կայ։ Ու իր ծնողների պահվածքը։ Ես գումարը հաշվում։ Այո, եւ ոչ միայն դա։ Անժելա ջան, հիշում եք իրան պիտի մնա թե երեխային։ Մի քանի կոնկրետ դեպքեր կային, որ զոհվածի ծնողը նորից այդ գումարի մասով հիշում եք ինչեր էին ասել։ Մի խոսքով, որ խոպանա գնացել, հայ մի խոսքով։ Եկեք այդ քննարկենք։ Այո, ինքը ավելի լավ եմ ճանաչում։ Եվ երկրորդը մի ուրիշ կարևոր բան, էլի ձեր խոսքի մեջ այսպես ակնարկեցիք, որը մեզնից է կախված քաղաքական ուժերից, այս հարթակ տրամադրողներից, այդ մարդը ասեց, դե եթե այդքան խելոք եք ես ինչի եմ միջև հիմա։ Այս սխալ չի ասում։ Չէ, սխալ չի ասում։ Ինքը ասում է այն, ինչը որ զարմացած, իրիկուն անային ասում է, էլ ինչ անենք։ Ասում ասեք ինչքան զոհ կա 10000։ Ինչ ենք տվել մենք։ Նարեկ, խնդրում եմ, ես քո ժամանակից խլում եմ, բայց այսօր անդադ ուզում եմ սա ներկայացնել։ Ամեն օր ուզում եմ սա պիտի ամեն օր իմանան սրա մասին, էլի։ Ականջներին ուղղել զարթնած այս թիվ ասեն։ Հանձնված է Արցախի 82%-ը։ Հանձնվել է 591 խաչքար։ Հանձնել է Նիկորը 161 վանք եկեղեցի։ Հանձնել է 187 գյուղ 6 քաղաք։ Տեղահանել է 9396 քաղաքացու, 6 ընտանիք, տեղահան են եղել 38154 քաղաքացի, հանձնվել է 4000 պատմամշակութային հուշարձան, հանձնվել է 107 դպրոց, 17 մանկապարտեզ, հանձնել է 12 թանգարան, 20345 ցուցանմուշ ունեցող թանգարան, ել չեմ ասում 26 ջրային ակումբներ, 24-ը միայն այդպես հանձնել է, ել հեկտարների բանի մասին չեմ ասում, այսքան բան էս մարդը հանձնել է եւ Իրիկոնը զարմանում ասում, օնա։ Էլ ինչ հանձնենք։ Էլ ինչ հանձնել։ Ալենին են հանձնել։ 10000 զոհ, 10000 հաշմանդամ, ինչ տալ, էլի, ասենք Սյունիքը տվեցին այդ ամբողջը, ել ինչ հանձնենք, որ մեզ չպահեն էս իշխանություն, չէ, ժողովուրդը ասում է։ Ժողովուրդը չի ասում, ուրեմն ոչ, ես համաձայն չեմ, այստեղ քաղաքական առաջնորդության խնդիր է, որը ինձ թվում է լուծվելու է, որովհետև ես լավ եմ, ես դեռ լավ կարծիք ունեմ մեր քաղաքական գործիչների մասին։ Իդեպ ես ինձ չեմ հանում այդ բացասական առումով այդ ամեն ինչից, այնց չի որ ես ինձ դուրս եմ դնում դրանից, բոլորս ենք պատասխանատու, վստահ եմ լուծվելու, որովհետև նորից ասեմ, որ ասում ես իրենք լավ գիտի ժողովրդին, ասեմ ինքը լավ գիտի այն ժողովրդին, որը այս երկրում ցավոք ու ցանկացած երկրում մեծամասնություն է կազմում։ Այսինքն ինքը լավ գիտի ցածրակարգ։ Ինքը լավ գիտի, չեմ ուզում վիրավորական հնչի, էլի, հա, այսինքն ոչ թե ցածրակարգ, այլ ինքը լավ գիտի ստորին խավի մարդկանց։ Ինքը լավ գիտի այդ մարդկանց մանիպուլացնելու ձևերը։ Երբ որ մարդը անգրագետ է, երբ որ մարդը կիսագրագետ է, իրան հեշտ է մանիպուլացնել, երբ որ մարդը պերֆեկտիվ է, կարդում։ Երբ որ իրան ասում են, այո, Նիկոլը հղիացրեց Ալիևի մորը, իրանք չեն ջոգում, որ Նիկոլը նախ չի կարող հղիացնի Ալիևի մորը։ Երկրորդ էլ, եթե Ալիևի մորը հղիացրել է Նիկոլը, ուրեմն հաստատ հիմա Նիկոլը պետք է լիներ մի խոսքով։ Ամեն ինչ, դե սպանեց ինքը Ալիևի։ Հա, Նիկոլի ապտակը, բանի Մեհրիբան Ալիևային, հա։ Մեհրիբան Ալիևան եւ Նիկոլը առանձնացան, ասած ինչ-որ բաներ են գրում։ Այս դրան կարա հավատա մենակ անգրագետ մասան։ Ինքը լավ գիտի այդ անգրագետ մասային, որի վրա Արսենյանն էլ կա, որ գիշերը կարդում է գալիս առավոտը մեջ բերում, ասում է
խփված եմ, ինքն էլ Նիկոլայի գուսակցը։ Կներեք, ուրեմն աշխարհի ամենաինտելեկտուալ մարդը։ Բերեք մցրեք դրանց մեջ, չէ, բերեք մցրեք դրանց մեջ։ Ոչ մի չի վերաբացի, ինքը իրական կա գնացել։ Օրինակ iPhone-ի մեջ կա iPhone, ասենք, չգիտեմ, Pro, iPhone Pro Max։ Օրինակ ինձ ասում են Հովիկ Աղազարյան Pro, Հովիկ Աղազարյան Pro Max։ Մցրեք այնտեղ ու ինքը կդառնա Հովիկ Աղազարյան։ Այս կամ այս ստադիայի Հովիկ Աղազարյան։ Դες որ նորմալ է, զարմանալի չի, կարծում եմ բան։ Շատ լավ, գանք թիմ ընտրություններին, հիմա ինձ ասում են դուք անպայման սա հնչեցրեք, այո, հնչեցնում եմ, շնորհավորում եմ Թալինում ընդդիմությունը միացավ եւ այնտեղ հաղթանակ արձանագրվեց, իդեպ այն տեղերում, որտեղ որ ընդդիմությունը ունեցել է միասնական տեխնացու, պայմանական ասված, հիմա կարող ենք ասել էս իր դաշինք, բայց իրականում մարդիկ հասկացել են, սրանք Նիկոլեն ԿՊ, սա վեմ է իրենց, այդ տեղերում, որտեղ ձայները չեն խլել եւ կարողացել են քիչ թե շատ համախմբված աշխատել, Ավարան, Վանաձոր, Գեղարքունիքի համայնքն է, դե Մասիս ամենա, Սևան, Մասամ չէ, արդեն Թալին, այսինքն Աբովյան, Չէ, որոշ վերահաշվակ են ուզում, ոնց հասկացա, բայց այդ էլ մի կողմ հիմա եւ ամենակարևոր բանը, ամենակարևորը Արտաշատն է։ Արտաշատ, Արարատ։ Արտաշատի ընտրություններն ամենակարևորը։ Արտաշատի ընտրություններում Հովիկ Աբրահամյանի օգնությամբ ԿՊ-ն հաղթել է մի քանի։ Դե դա հələ հստակ չէ։ Հստակ է, ասեմ ձեզ, ես փորձել եմ ճշտել, այդտեղ կա Հովիկ Աղազարյանի, Հովիկ Աբրահամյանի ուղղակի մասնակցությունը Հովիկ Աբրահամյանը օգնել է իշխանություններին։ Լավ էլի հերքի հաստատի լավ, մենք չգիտենք այնտեղ ոնց է։ Այդպես է եղել եւ դրա համար իմ հուսով եմ որ մի օր ինքը եթե այդպես լինի, այնքան մարդ կար, որ Սերժ Սարգսյանի երթում էր տալու ձեր համար աշխատելու եք ընտրությունից հետո պարզվեց բոլորը։ Բայց Հովիկ Աբրահամյանը 90%-ի մեջ է։ Կարկառում բազմաթիվ։ Դե գիտես, այնպեսի գործարաններ կար, հետո պարզվեց նրանց։ Չէ, լավ, ապրի Հովիկ Աբրահամյանը, որ օգնել է Արտաշատում ԿՊ-ն մասին ինչ կասեք, որ այս կոնկրետ ԿՊ-ով գնացի, բայց իբրև թե Հովիկ Աբրահամյանի Սերժ Սարգսյանի գործարաններն էին ամենահավատարիմ։ Այսինքն այս շատ Այդ նայեք Հովիկ Աղազարյանը Նիկոլաս Սուսիշն է, ստեղ Հովիկ Աբրահամյանը -1։ Չէ, ցանցակի ցուցիչի, որտեղ կարծեմ Հովիկ Չէ, գիտեք ինչ, Իվան ասեմ, ես Քոչարյանի երթում չի տվել։ Ես հուսում եմ, որ քաղաքականության մեջ երթումները պետք է միշտ դուրս գան, որտեղ քաղաքականության մեջ երթում տալը դա ամենասխալ բանն է։ Ինձ որ եկեք անցնենք։ Մասին եմ ասում, Մասիս քաղաքում ցուցիչեր են իմաստով, որտեղ որ ամեն ինչ արել են, բաժանել են փող, կալանավորել են քաղաքապետի տեխնացուի եղբորը։ Ասում են, որ այս տեխնացուն Նիկոլի տեխնացուն հատուկ է թողել, որ հաղթի, շատ լավ իմանալով իմիտացիա է ստեղծել, ժամանակի ընթացքում պարզ կդառնա, որ այս մարդը իրական Նիկոլի տեխնացուն է։ Եթե անգամ այդպես է, ով է Դավիթ Համբարձումյանը։ Դավիթ Համբարձումյանը Նիկոլի տեխնացուն է։ Նիկոլի տեխնացուն այս ամենը իմիտացիա, որ ցույց տա, որ տեսեք, մեզ մոտ կարող է նաև ընդդիմությունը։ Այդ բայց ում թեզն է։ Տարածված է, հավելադեպս շրջանում դա տարածված է։ Ես թույլ տվեք դրա հետ ոչ միայն թույլ տվեք։ Այդտեղից եմ եւ Անժելա ջան, թույլ տվեք, քանի դեռ էս թարմա։ Չէ, ուրիշ բան եմ ասում։ Ասում են, որ այդպես է, անկախ դրանից այսպես է, թե այնպես է, ինքը պարտվել է, արձանագրում ենք, որ պարտվել է, ես մի տեսակ չեմ կարող պատկերացնել, ինչ որ մի բան զիջի Նիկոլ։ Ես մի բան ասեմ, Դավիթ Համբարձումյանի մասով թույլ տվեք, ես ասեմ, էլի։ Դուրում դա ոչ միայն բացառվում է, այլև որ դուք պատկերացնեք այնտեղ ինչ աստիճանի, այսինքն գիտեք, էլի հրապարակային է, ես ոչ մինես գաղտնի բան չգիտեմ։ Ինչ աստիճանի դրակաշարք է բաժանվել, բռնություններ են եղել ոստիկանական։ Դավիթ Համբարձումյանը չգիտեմ, ես ամեն ինչ կհավատամ բացի դրանից։ Այդ թեզը տարածում են մարդիկ, որոնք որ ուզում են Նիկոլ Փաշինյանին ցույց տան որպես մարդ, որը որ կարող է դες բազմակայլ կոմբինացիաներ անի։ Նիկոլ Փաշինյանը երբեք բազմակայլ կոմբինացիաներով չի փայլել։ Ինքը միշտ անում է խաղում է մի քայլի վրա։ Անկամ երկու քայլի չի։ Չէ, ինքը մի քայլանոց տղա է։ Ինքը օրինակ երբ որ մտածում էր որ գերիներին պետք է հիմա հերոսացնել, ինքը չէր մտածում գալու ավաղ որ գերիների հերոսացնելը դառնալու է պրոբլեմ։ Ինքը մի քայլանոց տղա է, ինքը տենց բարդ բաներ ավանցուրիստ նորից ասեմ, այդ մասային ցածր ինտելեկտուալ եւ սոցիալական պայմաններում ապրողների լավ ճանաչելով, այո, աֆերիստ, դա պերֆեկտիվներ ինքն է սարքել։ Դա Իսկ ինչ մնում է թիմի ընդհանուր բացին, ուրեմն ասեմ, դե շատ հետաքրքիր վիճակագրություն կա, չէ։ Շատ հետաքրքիր վիճակագրություն կա, երբ մենք վերանում ենք անուններից ու տեղերից, մի հատ հետաքրքիր վիճակագրություն կա։ Ղափանի եւ բանի ընտրություններն էլ հաշված, Գյումրու ընտրություններն էլ հաշված։ Հայաստանի Հանրապետության ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների 53%-ը
իրավունք ունեցել մասնակցելու այս ընտրություններին։ Նիկոլ Փաշինյանը ըստեղ ընտրողների, այո, ընտրություն իրավունք ունեցող մարդկանց, հա, որոնք որ ցուցակներում կան։ Նիկոլ Փաշինյանը այս ընտրություններով իրանք էլ են լավ հասկանում։ Ընդհանուր հաշվարկով ինչա տեղի ունեցել։ Եթե հունիսին ինքը ուներ, ենթադրենք 53%, Երևանն էլ հետ հաշված։ Հիմա ինքը այս պահին իհարկե, բայց այնուամենայնիվ 40% ուներ գոնե լավ 13% կեղծել են կամ 30% ուներ։ Հիմա ինքը դրա կիսով չափից ավելին պարտվել է։ Այսինքն հիմա իր մոտ կա 50-1, 50+1 բան կորուստ ծայրերի։ Դա մենք հաշվում ենք այսօր կայքում պատրաստ կլինի անտիֆեյքում, կդնենք այդ բանը, վիճակագրությունը կտեսնենք հաշվարկ առնում ենք, սա շատ վատ արդյունք է ինքն էլ է լավ հասկանում, բայց ինչի՞ մասում իշխանությունը փողոցում գցած է կամած նույն վիճակին են գալիս։ Ուժայիններից բացի այս մարդուն ոչ մեկ չի ենթարկվում։ Այս մարդիկ իշխանությունը բառից բուն իմաստով շպրտել են նորից փողոցում։ Հիմա հարցը հետևյալն է, օրինակ տեսեք, այսքանից հետո նորից հետևությունները ընդդիմադիր դաշտում ինչքան անառողջ են արվում։ Մեկը դուրս է գալի, ասում է, այ եթե ընտրություններին չմասնակցեր, էս ինչը, Նիկոլը էլի այսքան քիչ ձենք ուներ։ Այն մյուսը, որը այդ ինչի ներկայացուցիչն է, դուրս է գալի մի կուրս քացեցում այդ ինչի մասին։ Չեմ ուզում առանց անուն տալ, անուն չտալ։ Պարոն Սամսոնյան, ազգային ժողովի ընտրությունները կարծեմ պիտի որ գոնե վերագնահատեն եւ հասկանան ինչքան մեծ սխալ է այդ գնալ չգնալը մի հարց, եթե անգամ դուք գնացիք այդ ընտրության, ինչ մեծ սխալ է մեկ ընդհանուր ճակատով չգնալը։ Հիմա այս ընտրություններն այստեղ նախորդյունս նկատեց դա։ Այս ընտրություններին պատկերացնեք, եթե համակարգված մեկ ճակատով ամեն տեղ գնային, ինչ հայրուն արդյունքներ հնարավոր էր արձանագրել։ Ես համաձայն չեմ դրան, ես դրան Անժելա ջան, ուրեմն ասեմ էլի ներողություն։ Մասիս քաղաք օրինակ, չխանգարեցին իրար, մի տեխնացուին պաշտպանեցին, Աբարանը օրինակ, չխանգարեցին, Ախր այդ միավորման մասին թեզերը այնքան ապաքաղաքական են։ Գոնե չխանգարել։ Այդ չխանգարելը միավորվել չի, չէ։ Դե որ խոսում եմ, եթե միավորվել, ես ընդհանրապես որոշել եմ այլևս եթեներով չխոսանք։ Օրինակ ասում եմ, եթե մորակույրս տղա լիներ, ես երկու քեռիկ ունենամ։ Դե հիմա, չէ, Անժելա ջան, այդ եթեն չի եղել ա։ Հաստատ արձանագրում, որ չգնացին այս քալի պարտվեցին։ Այ մարդ, իսկ եթե գնայինք ինչով էր վստահ երաշխավորված որ հաղթելու։ Ո՞վ ով կարա երաշխավորի անցյալով post factum պատմություն։ Ես կարծում եմ, որ չպետք է խոսալ այլևս ընտրությունների, ազգային ժողովի ընտրությունների մասին։ Ազգային ժողովի ընտրությունները դա մեծ փորձանք էին, որ եկավ մեր գլխին։ Ես այդպես եմ գնահատում։ Այո, այդտեղ կա նորից leadership-ի խնդրեմ։ Երբ որ leadership-ը կաղում է, քաղաքական էլիտան երբ որ կաղում է, դու ունենում ես այսպես թոփալ երկիր։ Երբ որ թոփալ երկիր ես ունենում, այդ թոփալ երկրից չես կարող ուզել որ գնա Ուսեյն Բոլտի հետ վազի ու հաղթի։ Հետևաբար, այս թոփալ երկրից դուրս գալու համար պետք է փոխել թոփալ էլիտային։ Էլիտան միջև ինքն իր մեջ լինում է։ Օդի միջից մարդես բերեմ, ասեն դու այլևս մեր էլիտան ես։ Անժելա ջան, այս սաղ տենց են մտածում, որդիս պիտի բերես, ասում է, ով ալնելու թեկնածուն, Ռոբերտ Քոչյանը, Կարեն Կարապետյանը, այդեր ցավը տանը, Վազգեն Մանուկյանին բերիք սարքիք թեկնածու, տեսակ ինչ եղավ։ Թեկնածու չեն սարքում։ Թեկնածուն դառնում է, ձևավորվում է process-ով։ Process-ը կլինի կձևավորվի թեկնածու։ Արեք process։ Դե ախր այդքան process եղավ նշանակված լիդերներով, էլի Անժելա ջան կներես։ Մի վարքյան։ Պայքարը առաջ չեն գալիս։ 4.5 տարի տեսնես, այս պայքարը ուր են դիզերները։ Մի վարքյան։ 4.5 տարի, 4.5 տարվա պայքարը, 3.5 տարվա պայքարը լրիվ ուրիշ վարիացիաներով ա եղել։ Լրիվ ուրիշ չէ, ինչ որ չի, լրիվ ուրիշ տեխնոլոգիաներով ա եղել, մարդիկ են եղել, որոնք քաղաքական ամբիցիաներ չեն ունեցել, բարեբախտաբար թե դժբախտաբար իմ կարծիքով երկրորդը։ Մարդիկ կան, որոնք քաղաքական ամբիցիաներ ունեցել, կեսից հիասթափվել են, մարդիկ կան, որոնց թիմերը աշխատել են, այս ուղղությամբ կեսը, այն ուղղությամբ, այսինքն այդ միասնական բանի վրա չի կարելի այդ դնել։ Հաշվեք փետրվարից սկսած, նոյեմբերի 11-ից սկսած, այսինքն այդ ժամանակվանից է վերջնական խնդիրն եղել է սրան հեռացնելու։ Դրանից հեռացնելու ժամանակ որ քեզ բերեցին, ասեցին քո տեխնացուն Վազգեն Մանուկյանն է, որը չէր կարող, որը խոսում էր, ասում էր բաներ, հետո գնում էր, չէր անում այդ բաները, որտեղ իրանից բան կախված չէր, որտեղ այնտեղ ինքը դրած տեխնացու էր, ոչ թե իրական լիդեր։ Այ մենք եկանք հասանք ստեղ։ Հիմա այդ որ ասում եմ նոր լիդերներ, նոր լիդերը չի նշանակում նոր ծնվել, sense կան դառնալ լիդեր։ Պրոցեսի մեջ կարող է հենց նույն Վազգեն Մանուկյանը դառնալ լիդեր։ Պրոցեսի մեջ ինքը դառնա այն մարդը, որին ժողովուրդը սիրում է։ Ոչ թե ասեն, այ ինքն է, իրան պետք է բան։ Չէ, ախպեր, կարող այդ մարդը, նույն Կարեն Կարապետյանը, նույն Արմեն Աշոտյանը, Էդվարդ Շասկին, բոլորը կարան։ Հետևաբար պետք է պրոցես։ Ղազանովի խանգարումով Աշոտյանի Պետք է Իշխան Զաքարյանի
Չէ, Շարմազանովի Հա, ես ասացի իշխան Զաքարին եմ ուզում լեզեր սարքել։ Կարեն Կարապետյան ընդհանրապես իր անվանումը Դե հիմա այսինքն եթե կլինի process, չէ, ծիծաղելի չի։ Ծիծաղելի չի, ոչ մեկի դեպքում։ Լիդիան օթի միջից չի գալի, կպի պայքարի կռիվ տա։ Ահա, Անժելա ջան, ով է պայքարով կռիվ տվողը։ Հիմա։ Նույն Էջիկը Աշոտյանը, բայց ուրա չի ստացվում, չեն։ Չէ, բայց ով ասաց որ իրենք հայտ են ներկայացրել չի ստացվում։ Process չկա, կլինի process, process-ից կծնվի առաջնորդ։ Դե 3.5 տարի ինչ է կատարվում։ Դե հիմա դա process չի։ Բա ինչ է։ Դա նշանակված լիդերներով պայքար։ Անժելա ջան, հիմա որ ես չեմ սիրում էլի այդպես բաները խոսալ, ախր ներքին խոհանոցներ կա, չեք պատկերացնում էլի։ Այստեղ խանգարում է որ մեկ առաջ կա։ Դե ոչ միայն է դա խանգարում։ Ամեն մեկ հիմա երիտասարդները ռեսուրսները իրանց։ Անժելա ջան, 4-5 անգամ էլ սրանից ավել բան չեմ ասել։ 4-5 անգամ ծրագիր է տրվել, որը որ անելու դեպքում 90 չասեմ, բայց գոնե 60%-ով իշխանապողությունը հնարավոր է լինելու։ Որոշում չի կարա, չեն կարացել կայացնել։ Էդի process չի, այդ գիտեք ինչ է։ Այդ գիտեք ինչ է, դա քաղաքական անանիզմ է, այդ անանիզմները process չեն կարող բերել։ Հասկացանք դա բարձր, բայց մյուսները չի առաջ չեն գալիս հիմա։ Ախր մյուսները հիմա լավ, ես ոնց առաջ գամ։ Հանց, Անժելա ջան։ Ոնց ես առաջ գամ։ Ես անձամբ ես։ Ոնց հայտ ներկայացնեմ առաջ գամ։ Այդ որ ասում են ավելի աբսուրդ է։ Որ ասում են, չեք կարող, դե լավ, դոնե դու կարեք։ Ոնց անենք։ Ասենք մենք ոնց համապատասխան ռեսուրս չկա։ Ռեսուրս չկա ռեսուրս։ Անժելա ջան, ամենամեծ խնդրը ռեսուրսն է այսօր։ Այն ռեսուրս ովքեր որ ունեն այդ ռեսուրսը պատները Մոսկվայում նստած գործարարները վերջերս այնտեղ ինձ վստահեցնում եւ համոզում են, եթե մենք այդպիսի ազգային բան տեսնենք, չիկ պայքարել։ Սոֆիա Հովսեփյանը երիտասարդի մեջ կամ մի չգիտեմ արել, մենք անպայման ներդրել ենք վստահեցնում են, որ սպասում են պարկերով գումարները դրել են, սպասում են մեկ առաջ գայ պարկերով գումարները։ Անժելա ջան, այս գրոտեսկային խոսակցությունը ես։ Ես դու երևի Չգիտեմ ով ում սպասում։ Ես չգիտեմ օթի մեջ չեմ խոսում։ Ես հստակ բան եմ ասում։ Ես չգիտեմ ով ում սպասում, ինչին է սպասում, բայց այսօր կա խնդրեմ ռեսուրսի։ Ահռելի ռեսուրսներ տիրապետող մարդու խոսք եմ ասում, հայրենասեր մարդկանց խոսքեր, որ ասում են մենք սպասում ենք, որ Հայաստանում գան այդպիսի մարդիկ առաջ եւ այս ահռելի գումարները։ Այդ մարդիկ ոնց են գալու առաջ։ Չգիտեմ։ Այդ մարդիկ մի վարքան։ Ուզում են մենք համոզվենք եւ Անժելա ջան, ես նորից եմ ասում, ցավոք սրտի շատ բաներ չեմ կարող, ոչ թե չեմ ուզում, այլ չեմ կարող։ Ես փոխանցեցի այդ խոսքը, հրապարակային Արեթեի մանգալից փոխանցելու։ Տեսեք, այստեղ մեկը շատ ճիշտ է նկատել, ասում է Նիկոլ իր տղային գերիների հետ Նելին է նկատել Բադալյան։ Իր տղային գերիների հետ էլ ուզում փոխանակել։ Հետաքրքիր է, եթե ստացվեր Ալենը նույն կերպ կասել գերիների վերաբերյալ։ Ինքը ճիշտ է, մոռացել։ Լավ էլի, եկեք այդ տղային չքննարկենք, որովհետև գիտեք, իր Նիկոլը կարող է օրինակ իր կնոջ ուզենա փոխարինի Անջելինա Ջոլիի հետ, հետո։ Դա չէ հետո։ Հա չէ հետո, այդ ինչ ուզի կարա ասի, այսօր կասի ես, վաղը կասի են, մյուս օրը կասի Աշոտին, վաղը մատաղ եմ անել ուղիղ եթերով ծափը կտան, թեման կփակվի, Աշոտը հաջորդ օրը կգնա գալեջուր ծախելու։ Ինչ եք ուզում։ Այսինքն դուք չեք հասկացել, որ մենք ապրում ենք արդեն ոչ թե երկիր հրժեյում, որը մի օրվա թեմա էր տալել, ժամային է թեմաները։ Հիմա այս Ալենի այս թեման տեսեք ոնց է փակվում։ Ոչ մեկ չի ճոգելու, որ Ալենը դուսա տվե, ոչ մեկ չի հասկանում, գերիների ծնողների ելնելու են մարդիկ, որոնք ելնելու են ասեն, դուք գործ չունեք մեր ու իշխանությունների մեջ, թող թորներիս է մորթեն, մենակ Նիկոլը մնա։ Մենք դեն ենք ապրում։ Քանի դեռ չկա համակարգված process, որը հստակ կիմանան ամեն մեկը իր գործառույթը, թիմերը կիմանան իրենց գործառույթը, ամեն մարդ կվերցնի իր հավասարապատասխանություն։ Մենք ապրելու ենք այս պայմաններում։ Ինչ եք ուզում։ Նիկոլն Աշոտին ուզում էր փոխարինել, հետո Նիկոլը նույնց է մանում, կարող է, չգիտեմ, ինչ-որ մեկին էլ ուզենա փոխարինի ինչ-որ մյուսի հետ։ Կիմ Չենինի հետ ուզենա փոխարինի օրինակ Ալեն Սիմոնյանին, հետո։ Սա նաև հստակ կազմակերպված է Ալենի դեմ։ Չեմ կարծում, գիտեք հստակ կազմակերպված, ինքը իր դեմ այնքան բան է անում, ինչի կազմակերպել։ Ասենք սենց բան ոնց մի հատ պատկերացրեք էլի լրջության աստիճան, դու ազգային ժողովի նախագահ ես տղա ջան։ Ինչ նշանակում ես էսի հրապարակային չեմ կարող ասել։ Բա որ դու հրապարակային մի բանը չես կարող ասես։ Խես հրապարակային տեղում կանգնած այդ ասում։ Ապա դա լրջություն, հա։ Լյուբոյ հատուկ ծառայություն sense դիտարկելու դեպքում սրանց კი ժեկի պետք չէր դա։ Սրանք իթե ոնց կարա ազգային ժողով, ես որ գիտեմ մի բանը ասելու չի։ Անկամ իմ սենյակում, գրասենյակի իմ աշխատասենյակում չեմ ասում։ Այդ դուք դրանք ով են։ Այսինքն ինչ լրջություն պետք է, թե ինչ լրջություն պետք է լինի, թող գնա BMW-ն քշի, միջև կարա հասնի այնտեղ, որ այդ ավտոն է կփոխանցի, բանալիներն է կփոխանցի, կգնա համապատասխան խցում կամ կգնա նորից մաֆիա կվարի։ Ինչ է եղել։ Նա մի դիքի բիզնեսներն չէ հետ գցել, ասֆալտի գործաբան ամանա։
Շատ լավ, անցնենք հաջորդ հարցին, հա։ Հայ Հեղափոխական Դաշնակցությանը մեղադրեց մի պոռնո աստղ ասելով, որ ցեղասպանությունը իրենք են կազմակերպել։ Պոռնո աստղը մեղադրել է Հայ Հեղափոխական Դաշնակցությանը։ Ցեղասպանությունը թուրքերը չեն արել։ Պոռնո աստղը մեղադրել է որ պոռնո աստղն է մեղադրել Հայ։ Բա ինչ բադալյաներ, չգիտեմ, ինչ որ մեկը հրապարակային։ Պոռնո աստղ, բայց Ինչ էր բադալ դերասան, Պոռնո դերասան։ Պոռնո ֆիլմերի դերասան։ Ես չգիտեմ, ես անկեղծ ասած Ցեղասպան եւ ասում են ինչու բանը համարժեք պատահ, այստեղ օրինակ շատերը խոսում։ Ես կարծում եմ Դաշնակցության համար Ացը պիտի զբաղվի, հա, դրանից առաջ էլ ասել էր, որ 40 դավաճաններ են, չէ, եղել գեներալներ, չգիտեմ ինչեր Արցախում։ ով է ասել, Այդ անձը ներողություն, ով է։ հրապարակային ինքնաթիռ ելույթ է ունենում եւ այդպիսի հայտարարություններ արել Արցախի Պոռնո դերասան։ ֆիլմերում է նկարահանում, ինքը դերասանն է։ Պոռնո ֆիլմերում է նկարահանում։ Ինքը որից հետո Արցախի ԱԱԾ հրավիրել էր եւ ինքը մերժել էր, ասել ես միայն կպատասխանեմ Հայաստանի ԱԱԾ-ի հարցին, Արցախի ԱԱԾ-ի։ Լավ, հասկացա ում մասին, խոսքը ինչ-որ բլոգեր է ինքը։ Այո, չեմ պատասխանի Պոռնո եւ բլոգեր։ այսպեսի այո, սա պետք է հանրայնացնել, ես շատերն ասում են, որ սա ազգային անվտանգության հարց է, որտեղ եթե մի հրյա կամ ինչ-որ մի այլ երկրի քաղաքացի համարձակվի ասի, որ հոլոկոստ չի եղել, չգիտեմ ինչ է սպառնում, բայց սա անտեսվում եւ գնում է եւ իմիջիայլոց ամբողջ բաները ուղղորդես դեպի Հայ-Հեղափոխական Դաշնակցություն, այդտեղից էլ պատասխան չկա։ Բայց մի հատ մի վարքյան, օրինակ, եթե ձեզ պոռնո աստղ ինչ-որ բանում մեղադրի, դուք կպատասխանեք կամ դերասան, օրինակ ես շատ ողջունում եմ Դաշնակցության դիրքորոշումը չպատասխանել ոչ մի պոռնո դերասանի։ Անկեղծ ես մոտավոր պատկերացեցի ում մասին եք ասում, բայց գիտեք ինչ չի կարելի պատասխանել պոռնո դերասաններին։ Բայց օրինակը կա, ով ուզում է լինի, եթե մեկը վերեկենում հանկարծ ասի հոլոկոստ չի եղել կամ չեն արել են հрьяաները, իրանք իրանց գլխին դուք պատկերացնեք նա ինչ պատասխանած։ Անժելա ջան, Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսի։ Տեսեք, հիմա դայք, Նիկոլ Փաշինյանը պոռնո աստղ չի։ Չնայած խիստ հարցական է իրականում, բայց չի, չէ, այդ մարդ պոռնո աստղ չի։ Շատ մարդիկ կան վիճենի մեզ ասած, այդ ասեն սուտ ես ասում։ Բայց մարդը ասուլիսի ժամանակ իր հստակ համարյա բաց հայտարարեց, որ 30 տարի մենք սխալ ենք պայքարել, այսինքն Ղարաբաղը մերը չի եղել։ Ընդհանրապես իզուր է եղել 88-ի շարժումը։ Ասեց, չէ։ Մի ուրիշ վտանգավոր բաներ ասեց, ինքը այնտեղ ասեց, որ չէ, բայց դրա հետ համեմատեք։ Դա մենք սխալ ենք մեր երեխաներին դասի։ Այսինքն պիտի Թուրքին սիրես, քեզ մորթով։ Այո, հիմա դե ինչ եք ուզում, բա պոռնո դերասաններ Դաշնակցությունն է, մենք դրա մասին պիտի խոսենք, որ իրականում սա Նիկոլի հայտարարության շարունակություն։ Անժելա ջան, բայց դրա համար էլ պետք է մոռանաս հերքես ցեղասպանությունը եւ դու սերնդի մեջ սերմանես սեր հանդուրժողականություն նվիրում խաղաղություն դեպի քեզ ցեղասպանած ժողովուրդ։ Ես ողջունում եմ Դաշնակցության դիրքորոշումը չպատասխանել պոռնո դերասանին։ Սա պիտի խեղդել, այնպես էլ ժամանակ էլ ողջունում։ Հենա դուք պատասխանեցիք էլի։ Ես շատ վատ եմ որ ես եմ պատասխան, թող Հայ-Հեղափոխական Դաշնակցությունը նաև պատասխանի։ Բայց ինչու՞ է մեղադրել Դաշնակցությանը։ Որ իրենք են արել, ոչ թե թուրքերն են արել։ Ցեղասպանությունը։ Այո։ Շատ լավ, այդ կարող է Նիկոլ։ Ներսը կարող է։ Հիմա մեկին մտածում եք խելագարը, մեկին մտածում։ Անշուշտ ջան կարող է Նիկոլն ասել։ Դե թող պատասխանեն։ Իմիջիայլոց նաև պիտի պատասխանեին իրենք Նիկոլի, որ այսպեսի բաներ էր ասում, որ սխալ է գում դա սիրակել, այսինքն սիրենք հիմա իմ տատու։ Դե հիմա մեզ կարան այդ ստիպել։ Դե լայք, Անժելա ջան, հիմա ասում եք ասելա, խալաթ արե ասելա։ Խալաթ արե ասելա։ Հիմա ինձ կարա ինքը դասի, իմ երեխեքին կարա դա ասի։ Կարա այն մարդկանց երեխեքին ու այն մարդկանց ասի, որոնց ոչ դրած է։ Դա շարունակում աղոց ես ասում, վաճապետ մնա մեկը։ Այո, եւ դեռ կենթանի է։ Նիկոլ Փաշինյանը, նորից ասում եք, ես եկեք ամփոփենք, որովհետեւ շատ ենք խոսել արդեն, ոնց որ մանրից դառնում է լրիվ այդ ուրիշ հաղորդում։ Եկեք ասենց ասենք։ Սիրելի հայրենակիցներ, այս ամեն ինչից հետո հիշեք, ամենավատ բանը Անդրանիկ Օզանյանը միշտ ասում էր գլուխ բարձին դնելուց առաջ մի քիչ մտածի հայրենիքիդ մասին։ Հիմա ես չեմ հանդգնում որևէ ձևով համեմատվել զորավարի հետ, բայց ես էլ ձեզ խորհուրդ եմ տալիս ամեն օր գլուխներդ բարձին դնելուց առաջ հիշեք Նիկոլ Փաշինյանը դեռ ողջ է եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Այո, Ալիևն էլ ողջունները ուղարկել, ասում նա տարագացու, ինչու Ալիևը այդպեսի բաներ ասում, ինչա տեղի։ Ում ուղարկե ողջ։ Պոռնո դերասանի։ Չէ։
Չէ porno դերասանը Նիկոլին ամենավետիկն ասում է ինչ է։ եղավ այդ Զանգեզուրի Սյունիքի Դե չգիտեմ, թող իրար հետ խոսան, հասկանան ես։ Իրար հետ խոսում են, խոսելու հետևանքը լինում է, նորից ասեմ ինչ եղավ հետևանքը։ 10,000 զոհ, 10,000 գերիներ, Այո։ 4,000 հանձնած հուշարձան, 38,154 քաղաքացի անօթևան։ Հարյուրավոր գերիներ, հազարավոր սպանվածներ, եկեղեցի, բանկեր ու եկեղեցիներ, 591 խաչքար, 82% Արցախի հանձնված, Սյունիքներ հետո։ Դե խոսում է։ Ինքն ու Ալիևը խոսում են, հետևանքը տեսնում եք։ Հիմա սա հետևանք ինչ է լինելու։ Երեք արագացրեց, արագացնում է, որ արագացրու, ինչ է լինելու հետևանքը։ դե կարագացնի։ Խնդրեի մեկնաբանել։ Կարագացնի Անժելա ջան, ես չունեմ ոչ մի Այս դրա հետևանքը եւ ԱԳՆ Ես վստահ եմ, որ ամեն ինչ հանգուցալ լուծվելու է, մենք ունենալու ենք այս ամեն ինչին քրեա իրավական եւ քաղաքական գնահատականներ տալու ժամանակ, այդ ինչ post factum կարելի է քննարկել, երբ որ պետությունը կլինի իրական պետություն, ոչ թե չպետություն։ Մնացածը ընթացիկ են ժամվա թեմաներ են, օրվա թեմաներ են, որը որ բերում են այս մարդիկ մեզ ցույց տալիս։ Դու խոսեցիր, խնդրե երկու նախադասության, որ ինձ ցույց տվեցին, որ 50 քանի տոկոս է, փաստորեն մեկ անգամ եւս խնդրեի շեշտիկ թիմ ընտրություն։ Թիմ ընտրություններում իրանք բավականին կիսով չափ իրենց ստացած ձայներից, եթե ոչ ավել, քիչ ձայներ են ստացել։ Թվից, ձայների թվից տոկոսի մասին չի խոսքը, ձայների թիվն է, որը որ շատ ուժեղ, շատ հետաքրքիր ցուցիչ է ու շատ հետաքրքիր հետևություններ անելու թեմա է, որ քաղաքական ուժերը պետք է Այս 3 ամսում ինչ տեղի ունեցավ։ 3 ամսում թե ինչ տեղի ունեցավ, դա արդեն սոցիոլոգների խնդիրն է, ես չեմ կարող ասել, բայց ես զուտ 4 փաստն եմ ֆիքսում, որ այո, կան բազմաթիվ բաներ, գործոններ, որոնց վրա ձևավորվել է այդ արդյունքը։ Հա, օրինակ, իրա չմասնակցելը ուղղակի, չգիտեմ, տարատեսակ այլ գործոններ տեղերում թույլ լինելը եւ այլն, բայց այնուամենայնիվ փաստը մնում է փաստ, որ քաղաքական միակ ուժն է այդ ուժը, քաղաքացիական պայմանագիրը, որը որ մասնակցել է ընտրություններին այնպես, ինչպես որ մասնակցել է խորհրդարանական ընտրություններին, այսինքն նույն ուժով, եւ ինքը խորհրդարանական ընտրություններին այդ նույն տարածքում, նույն բնակչության թվին համապատասխան ստացած ձայների ու հիմիկվա ստացած ձայների մեջ մեծ խզում ունի, շատ մեծ խզում ունի։ Եվ այդ խզումը գալիս է ապացուցելու իմ կարծիքով նվազագույնը այն, որ այս մարդկանց քաղաքական ռեյտինգը գնալով նվազում է անգամ այն պայմաններում, երբ որ չկա նորմալ ընդդիմություն, այսպես ասած, հա, այսինքն նորմալ ընդդիմություն ասելով ոչ թե նորմալ ընդդիմություն, արժանդիմությունն է վատը, այս կողմը, չէ, նորմալ դիմադրություն չկա իրանց, ոչ մի փողոցային պայքար չկա, ոչ մի փողոց չկա փակված, ոչ մի հանրահավաք չկա, ոչ մի, այսպես ասած, հրապարակային process չկա, բայց իրանք անգամ այդ պարագայում բավականին լուրջ կորուստներ ունենում, եթե ընդդիմությունը սկսի այսքանից հետո իրական քաղաքական process նախաձեռնել, ես վստահեցնում եմ, շատ կարճ է տևելու, շատ կարճ ու ասեմ, այդ կրիտիկական զանգվածը հավաքվելու է, այդ կրիտիկական զանգվածը հավաքվելուց հետո 1-2 առավելագույն ռադիկալ գործողություն, ով հասկանում է գիտի ինչի մասին եմ ասում, 1-2 ռադիկալ գործողություն բոլորը փախնելու են, բոլորը գնալու են ԱԱՑ հանձնվել։ Բունկերում էլ ոչ մեկ իրեն չի պահելու, այո, ԱԱՑ-ում կհանձնվեն, որ իրանց չէ, իհարկե չեն թռնելու, ով է թռնելու, ով է իրաց թողելու որ թռնել, վստահ որ Զվարթնոց օդանավակայանի ազնագազմը, երբ որ զգաց, որ բանա սպասարկելու են իրենց թռնող ինքնաթիռները, ոչ մեկի չի, միայն մի հոգի կարա թռնի իր ընտանիքով, տեղից Բաքու Նիկոլ Փաշինյանն է լինելու, մնացածը սա մնալու են գերի, ցես թվում է իրան գերի ասելով ճակերտավոր, բոլորը մնալու են այստեղ, մեկ էլ են դեսպանները, որ նոր նշանակվեցին, այլևս երբեք չեն վերադառնա Հայաստան, Լիլիթ Մակունցի գլխավորությամբ, դեռից քաղաքական ապաստան կխնդրեն, բայց նորից եմ կրկնում, 1-2 ռադիկալ գործողություն փախնելու ողջ իշխանությունը։ Ոստիկանությունը տեղում թեքվելու է ընդդիմության կողմ, այսինքն ժողովրդի կողմը, ժողովուրդը նույն ձևով ավելի շատ հորդալու է փողոցներ, ոնց որ Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո ժողովուրդը դուրս եկա փողոց, սաղ ներկայացնում իբր ժողովուրդը եկա դուրս եկա փողոց, դրա համար Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, էլի այդպես բան չկար։ Դրանից հետո կրիտիկական զանգված հավաքվել։ Միջև այդ կրիտիկական զանգվածը կհավաքի, դրա համար պետք է 10-20-30 հազար մարդ, 30,000 մարդ եւ Հայաստանում իշխանությունը փոխվելու է։ Կտեսնեք ԱԱՑ-պետը ոնց է զեկուցելու իշխանությունը վերցրած քաղաքական ուժի ղեկավարին, տեղում, խելոք,
Նույն ձևով առանց գեներալի համազգեստի, քաղաքացիական համազգեստով գալու է եւ զեկուցելու է իրավիճակի մասին ու ասել է, որ Նիկոլ Փաշինյանը ձերբակալված է կամ Հետո այս Իրանը պահին ձերբակալել թե ուրիշ Դե կդե այդ արդեն ինձ թվում է ճաշակի հարց։ ճաշակի հարց ճաշակի չէ, բայց այդ արդեն Ճաշակի հարց։ այդ արդեն կարող է ձեր ասած պորնո դերասանը գա իրան պարագաներով իրանց համապատասխան ձերբակալի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Նարեկ Սամսոնյանը, շնորհակալություն, որ հետևում եք մեզ։